Մարտի 1-ի էջը, որբիսի փակվի, պետք է հստակ լինի քաղաքական գնահատական։ Եթե ժամանակին Սերժ Սարգսյանի Նիկոլ Փաշինյանն ասում էր՝ դու սահմանադրությունը կարել ես քո հակով, հիմա գիտեք ինչ է արել Նիկոլը։ Ինքը ասում է՝ ինձ պետք չի սահմանադրություն, որ ես իմ հակով լինի, ինձ պետք է, որ ես լինեմ սահմանադրություն։ Հիմա Նիկոլը ինքը փոխարինում է սահմանադրությունը, ինքը մարդ սահմանադրությունը։ Ինչ է անում ինքը։ Ինքը ասում է՝ տեսեք, սահմանադրությունում գրված է, որ պետք է այս հարցը այսպես լուծվի, բայց եթե ես ասում եմ, որ չէ, պետք է հակառակը լինի, պետք է իմ ասածը լինի, ու այդպես է լինում այս ինքը արդեն մարդ սահմանադրությունը, Հայաստանում մենք չունենք սահմանադրություն, մենք ունենք Նիկոլ, ինքն է Հայաստանի սահմանադրությունը։ Քաղաքական շիզոֆրենիկ ցանկությունն է, այո։ Ինքը ինչ ասում է, այդպես է լինում, կապ չունի դա սահմանադրությանը հակասում է, թե չի հակասում։ Օրինակ տեսեք, այսօր այդ Վահե Գրիգորյանին, որ ուզում են ընտրեն սահմանադրական դատարանի անդամ, չէ՞։ Մենք լսել ենք հեռախոսազրույց, որտեղ ՀԿՑ-ի պետը ասում է, որ այդ տղային, Վահեին, ինչ պետքա կասեն կանի։ Այսինքն տեսեք, ՀԿՑ-ի պետի կամակատարին տանում են սահմանադրական դատարանի անդամ են ընտրում, բայց խի, որովհետև Նիկոլն է տենց ուզում։ Այսինքն մեր երկրում օրենքներ, սահմանադրություն այլևս չկա, կամ մեկ մարդու կամ։ Իսկ չեն դա բարդում նախագահի։ Եվ խնդիրը հետևյալն է։ Իսկ չեն դա բարդում նախագահի կամքի։ Գիտեք, նախագահը ինքը թող այդքան տղամարդ լինի եւ նման, այսպես ասած, բարդույթներով չառաջնորդվի կամ իր աթոռը պահելու համար թող չգնա համագործակցության, դա իր պրոբլեմն է։ Ես ինչու ես քանը ասացի։ Հիմա տեսեք, մենք պետքա մի բան հստակ որպես պետություն հասկանանք։ Մենք ապրում ենք սահմանադրությամբ, թե ապրում ենք Նիկոլի կամքով։ Եթե մենք ապրում ենք Նիկոլի կամքով, ապա մարտի 1-ի իրադարձությունները ինքը ոնց ուզի, այտենց վերծանելու է եւ ում ուզի նշանակելու է մեղավոր։ Բայց եթե մենք ապրում ենք սահմանադրությամբ, այստեղ հստակ մի բան մենք պետք է հասկանանք, որ այն բոլոր գործողությունները, որոնք հակասում են սահմանադրությունը, սահմանադրությանը հակաիրավական են, այդպես է, չէ՞։ Եվ այս տրամաբանությունն է։ Այո, մայր օրենքն է։ Հիմա մեր յետի մայր օրենքը Նիկոլն է։ Հիմա եթե մենք այս տրամաբանությամբ ենք շառնակում ապրել, զարմանալ, որ ինքը կամայական որևէ մեկին կարա դատի, կարա նշանակի, կարա հանի, կարա պատժի, պետք չի, ինքն է սահմանադրությունը ինչ ուզում անում է։ Բայց եթե մենք ուզում ենք ապրենք սահմանադրական պետությունում, սա նշանակում է, որ մենք առաջին հերթին պետք է իշխանությունը բռնազավթած Նիկոլեն ցերածնենք իշխանությունից, վերականգնենք սահմանադրականությունը մեր պետականության ներսում, եւ դրա հիման վրա այսուհետ ապրենք օրենքներով։ Իշխանությունը վերադարձնենք ժողովրդին։ Իրակ, այո, այդ ժամանակ իշխանությունը կվերադարձվի ժողովրդին։ Հիմա ժողովրդից իշխանությունը ժողովրդի անունից խոսելով բռնազավթել են, հասկանու՞մ եք։